Երկրի թիվը Talk Show-ի ժամը եկել է, սակի սա բաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի րոպեից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մասը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք join կոճակը, ընտրեք 4 փաթեթներից մեկը կամ պարզապես շնորհակալություն հայտնեք սեղմելով thanks կոճակը։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Elevated Living Realty անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը դուք կբացեք երազանքի ձեր տան դուռը։ Elevated Living Realty։ Գերեզկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Beauty Fabric-ի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում, թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես իհարկե կարող էի թվարկել բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Beauty Fabric-ում անցնակացում նաև մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի, եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel Տուրիստական Գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են թե Երևանում, թե Լոս Անջելեսում։ Levon Travel 79 տարեկան Ռոբերտը մի պահ հետ նայելով հասկանում է, որ կյանքում կորցրել է ամենակարևորը՝ ընտանիքն ու մնացել միայնակ։ 4 միլիոնը տվեցի քրոջս տղուն Սոս Ղազարյանին, որ վիրահատման ժամանակ բժիշկի դեղա ինչա նայ։ Մեծ ուրախությամ մնաց մոտս։ Կռիվեր մանկալիս հետս որ այդ փողերը չտարել։ Առողջական լուրջ խնդիրները Ռոբերտին հանգիստ շնչել չեն թողնում, իսկ մտածմունքներն էլ ավելի են վատթարացնում վիճակը, ինչի պատճառով էլ վերջինս ցանկանում է օր առաջ վերադարձնել հարազատներին տված գումարն ու տունը։ Տունը էլ մարդկար կդակի քրոջս տղու վրա, պատվականի վրա, ասի կարող եմ ըռնեմ այդ տունը չկորի։ Այդ լավ այդպես քալա խանքան կրխի։ Մնացին տունը ռոզիս կարին ստուգին։ Այսօր երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում Ռոբերտը կպատմի հարազատների ու հարազատների հետ ունեցած խնդիրների մասին։ Կյանքի մայրամուտին, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ապրելով իր կյանքի մեծ մասը 4 պատերի մեջ, այսօր մեր հյուրը բողոքներ ունի։ Ռոբերտ Ղազարյանն է մեզ այս ընթացքում միացել։ Բարի երեկո, պարոն Ռոբերտ, ձեր թույլտվությամբ մոտենամ ձեզ, որտեղ գիտեմ ծանր լսողություն ունեք։ Ինչն է խնդիրը, ինչու եք միայնակ մնացել այսօր։ Բա ինչ անեք։ Ընտանիքին, թոռներին վայել էիք, ոչ թե կռիվանեիք այն ամենի հետ, ինչ ձեզ հետ պատահել է։ Չեմ, այդ թող կատնակեր կինելներ լավ կլներ։ Ինչ էր ուտում կաթի փոխարեն, որ ձեզ հարմար չեղավ։ Ես չեմ կարա ասեմ, էլի եթե նամուսով ընտանիքիս դուս եկածներ չէ դավաճանի, լավ պայել եմ սանատոյայով, որտեղ ասես երեխեքի հետ գնացել եմ, այ հրաճան։ Քանի երեխա եք ունեցել, պան Ռոբերտ ջան։ Ես մի հատ սեպական, 2 հատ պետական։ Ինչ նկատի ունեք։ 2-ին շիլ։ 2 պետական, բայց ձեր խնամքի տակ են եղել պետական երեխաները։ Հա, փոքր էի, մի տարի քիչքան բաժանվել եմ փոքրս։ Նրանք մեծի մեծ հոգաբարձուների բանով։ Այն 2-ը իր հետ էր բաժանության ժամանակ։ Բա ուր է մեծ տղան հիմա։ Ձեզ հետ չէ։ Ֆրանսիան։ Ձեզանով հետաքրքրվում է, բայց։ Չէ, սխալ չունեմ, ոնց գնացել են տեղեկություն չունեմ, մենակ տելևիզորով նայում եմ հեռուստացության, որ իրանց բան եկել էր այդտեղ աշխարհի չեմպիոններ Բուջյուրը նկարը կա։ Պետական տղաներ, թե սեփական տղա։ Պետականներ։ Պետականներ։
Պետականներից մեծը, թե տեսեք դուք էլ եք դրում։ Ամենափոքրը։ Ամենափոքրը։ Ում երեխաներն են, նրանց էլ եք դուք խնամել։ Գիտեմ, մեկը Անատոլի Ավետիսյան, մյուսն էլ մահացել են երկուսն էլ։ Հասկացա, որ ձեր կինը ձեզ դավաճանել է, բայց դուք երեխաներին, որոնք ծնվել են դրա արդյունքում, խնամել եք։ Երեխուն պիտի սպաներ, չնայած ես գիտեի, մի տարեկան երեխա էր, մի ամիտ գործից մտածում գլուխը շոյի ուռած, ես ինչ էր ներարգել գլխից, տարա քաշին չորացրին, լավացավ, հետո… Լավ եք։ Հետո ասում է, երեխեն հիվանդ է, ասում երեխեն հիվանդ չի, առողջ երեխա է, երկրորդ անգամ ուզում էր, վերածներել արդեն գիտեին բոլորն էլ։ Որ երեխան էր դա, որ երեխան։ Վերջի։ Երրորդը։ Երրորդը։ Դուք պնդում եք, որ միտումնավոր ուզում էր երեխային սպաներ, պարոն Ռոբերտ։ Ձեր կինը համարում էր, որ երեխան հիվանդ է, և ինքը ուզում էր ամեն կերպ ազատվել այդ երեխայից։ Որ վերածներ, էլի քաշար ասեմ, բայց ես իմանում եմ, ինքը էպիլեպսիա ուներ կինս, մի քանի անգամ կյանքիս կեսը ընկնում էր ուշաթափված, բժիշկի տարա ուղարկին հոգեբուժական հիվանդանոց։ Պարոն Ռոբերտ, իհարկե ողջունելի է, որ դուք խնամել եք այդ երեխաներին, բայց ինձ համար դեռ անհասկանալի է, դուք այդ երեխաներին պետական եք ասում։ Ոնց եք իմացել, ժպտում եք նույնիսկ, ոնց եք իմացել նախ, որ կինը ձեզ դավաճանում է, երկրորդը ոնց եք ընդունել այդ կնոջը, հետո նաև այդ երեխաներին։ Շատ վարկածներ կան, եկել եմ գործից տուն, պատուհանից առաջի հարկը ապրել երկրորդ մասի, դուրսը եկել փախել է, հետո հետ աշխատող կինը չգիտեր, ասավ, չէ տղես իմ հետ էր, ասավ պապա, մեկը պատուհանից թռել է, ասի ով ա եղել, մեր հետ տունը չէր, ասում նեն բա կող ա եղել, հետո պազից պարզվա, որ սիրողներից է իրա, այդ տղան ինքը իրա բերանով ասեց, որ հա։ Իսկ որտեղից եք վստահ, որ այդ երեխաները ձերը չեն, այլ չգիտեմ, այդ գողինն է։ Ասեմ, կներեք, ես պաշտպանվում էի, հետո մայրս եկավ մեր տուն, քծեց պատվալ մորս, որ մահանար, բաներ, խանգարում էր իրան, ասում փակ բան չէր եղել, հետո ուրիշ բաներ էր մորս անում պատերին, կաֆելին, բան։ Ինչ էր անում պատերին։ Կեղտ էր քսում տուալետում, կաֆել։ Եպրև մայրն է արե, հա։ Ա, որ իպեր իմանամ մայրս է արե, ես էլ ասեցի, մայրս այդ կան է կրտություն չուներ, որպանոցի երեխա էղ է, կազաչի պոստում տասավանդել երեխեքին, ինքը տարիքով 10-15 տարեկան, 7-րդ տասարան ավարտած կին էղ է, շատ խելացի ամբողջ շենքը հիանում էր մորս։ Կարա ձեր մայրիկը տարիների հետ արդեն ծերունական խնդիրներ է ձեր կբերել և այդպիսի գործողություններ է կատարել։ Են, որ ձեր մայրիկը կրթված էր կամ խելացի էր, չի նշանակում, որ ծերունական հիվանդություն չեր կարող ունենալ։ Ուղղակի ամոտում մեր ընտանիքի այնպիսի ընտանիքեր, որ հերս իմացա, որ պիտի բաժանվեմ, մշեցի էր, ընձիկը թալեմ կնածքի տակ, պրոստո ամոթու պահեմ էի, հետո մորսեր պերի։ Ինչքան եք ամոթու պահել, ինչպես դուք եք ասում, ինչքան եք ամոթու պահել, որ արդյունքում 10 տարի համակերպվել եք, բայց շարունակում էիք ամուսիններ լինել, նա… Չէ, 10 տարուց 3 տարի բաժան ապրել է նույն հարկի տակ։ Հայրիկ ջան, ես ուզում եմ մի հարց տամ, այսինքն ես ճիշտ եմ չէ հասկանում, որ ձեր նախկին կինը հոգեկան առողջության հետ կապած խնդիրներ է ունեցել, այսինքն կասկածներ եք ունեցել։ Շատ, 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 կյանքիս կեսը գնում էր, որ
Միանգամից ընկնում էր ուշաթափված։ Էպիլեպսիա է ունեցել։ Չէ, էպիլեպսիայից բացի ասեց ոնց որ հոգեկան առողջության հետ կապած է խնդիրները։ Դա ընդամենը վարկած է։ Հա, վարկած։ Ասում է մայրիկս չէր անում, կինս էր անում, բայց ավելի հավանականը որ մայրիկս։ Պարոն Ռոբերտ, դուք ասացիք, որ ձեր կինը պարկել է հոգեբուժարանում, այո՞։ Էպիլեպսիայով է պարկել, թե հոգեբանական խնդիր է ունեցել, հոգեկան խնդիրներ է ունեցել ձեր կինը։ Հա, ընդանիկով մեզ քուրնել էր դենց հետո իմացա։ Տենց ոնց հայրիկ ջան, այսինքն էպիլեպսիայի դուր ցնցումների մեջ էր ընկնում, դրա մասին է խոսքը։ Բացի էպիլեպտիկ նոպաները, ուզում են փորձագետները հասկանալ, այլ ինչ խնդիրներ է ունեցել, ինչպես են դրանք արտահայտվել, պարոն Ռոբերտ։ Դե պարզայան էլ վախ չուներ, պարզայան, շենքից մնացել էր մի հատ 90 տարեկան բիծա երիշը, էդի մնաց, որ հետը չլներ։ Մնացածը տղուս ընկերը 10-15 տարեկան։ Իսկ եթե այդպես է, ապա հոգեկանի հիվանդությամբ է պայմանավորված, եւ օգտագործել են մնացածը։ Այո, հենց դա է ուզում ասել, միգուցե հենց իր անօգնական վիճակն են օգտագործել։ Ին երեխաներիս համար, երեխուս համար, մայրը ընդհանրապես է դենց է։ Հոգեկան հիվանդ է երևի։ Մորս քծավ պատվալ, որ մահանա, տնից դուրս գա։ Այդ բաները անում էր, որ տանը աղբորս տուն Շամյան։ Եթե երեխաներից միակ, դուք երկու մյուս երեխաներին էլ եք ձեր անունով ազգանունը տվել։ Այսինքն ամեն դեպքում, եթե նույնիսկ պնդում եք, որ կենսաբանորեն այդ երեխաները ձերը չեն, մեկը… դատարանում է, լալում են պահանջեց։ Դատարանում ասի կենսաբանորեն ստուգեք, եթե իմ երեխենը պատրաստ եմ ալիմենտ վճարելու։ Ես այնպիսի հաշ չեմ եղել, լավ ապրել եմ, մինիստրի նման լավ գործի եմ եղել։ Ստուգեցին, ստուգեցին կենսաբանորեն երեխաները ձեր։ Չէ, առավ երեխուն, տարեկան ու կիսկան էր բուջյուրը, առավ եկավ տուն, մեղու էի պայեմ, գնացի էի միածնի ապագա գյուղ քրոջս տուն։ Տղեսի մեդեր մեջ, եկա տեսա, ոչ տղես կա, ոչ մի ասեղ է թողետում։ Ձեր տանն էին դեռ։ Հա, մի ասին էինք ապրում 3 տարի։ Բարձ է հերս, եկի աղբերներով, բարձ է վեշը, ամբողջությամբ տարել է, հոկտեմբերի 23-93-ի։ Պարոն Ռոբերտ, դուք ասացիք, որ այն երեխան, որին դուք հայրություն եք ճանաչել, սպորտսմեն է, մարզիկ է եղել, այո՞։ Ոչ մի կապ չեղավ ձեզ հետ, զանգահարել, խոսել ձեզ հետ։ Սպորտսմեն տղան ձեր տղան։ Հենց ունի ցավը տանեմ։ Էլ մեզ տղես 3 տարի իմ հետ էր հոգաբարձուների խորտով հանձնեցին հորը։ Շատ լավ էր, մի շաբաթ ընձի տանում էի գյուղ, աղբորս տուն, դպրոցը փոխի, որ այդ հերրանքները չլսեր։ Ո՞վ է ձեր փոքր տղան, կարող եմ իմանալ, անուն, ազգանունն ի՞նչ է։ Գոլոմիրյան Արսեն, աշխարհի չեմպիոն Ֆրանսիայում, երագի, եկել աստեղ ինչ-որ։ Դուք պնդում եք, որ նա ձեր տղան է ու ձեզ հետ կապ չունի, ու ինչու է ուրիշ ազգանունով։ Դուք ունեք Ղազարյան ազգանունը, նա… Մերն է փոխել։ Մայրը փոխել է։ Մայրը ընդ է փոխելով իմ ազգությունից կդրվեն։ Անգամ գիտեմ բրնցքամարտիկին ճանաչում եմ, միջին ծանրքաշային բրնցքամարտիկ, ով հանդես է գալիս Ֆրանսիայում, եւ բավականին լավ բրնցքամարտիկ է ձեր տղան, պիտի ասեմ։ Ամեն դեպքում մենք իհարկե պատրաստ ենք լսելու նաեւ Արսենին, նրա եղբայրներին կամ առհասարակ մարդկանց, ովքեր որ կարող են մեկնաբանել իրավիճակը, եւ սա հիշեցնեմ, որ ձեր պնդումն է, հաղորդաշարը չի պնդում նման բան, որ իրականությանը համապատասխանում է այս ինֆորմացիան։ Մենք ընդամենը հենվում ենք ձեր ասացների վրա, որոնք կարող են սխալ լինել։ Ես ճիշտ ասացած եմ, մի խոսքից խապելու կամ բան տելևիզորով հերստացավ ելույթ ունեցավ այդ Արսենը բաքսյորը ստեղ Երևանում, հարցին որտեղ ես ապրել, որտեղ ես ծնվել, ասավ Չերեմուշկա, հայրս սավ զովել է Ղարաբաղում։ Բայց հայրը ոչ չէ։ Հա,
Իբի եթե իրանը Ձեր պետական տղան է, տղաներից մեկն է։ Ինչ որ մեկի էլ սեփական։ Հարիկ, ես ուզում եմ հանգստություն ունեմ, որովհետև խոսքի ընթացքում շատ ուշադիր էի եւ ուշադրությունս գրավեց այն խոսքը, որ պարոն Ռոբերտ ասում է, իմ կինը այդ շենքում ոչ ոք չի թողել, մնացել է մի հատ 90 տարեկան պապիկ։ Այստեղ ցայթուն կասկածամտության նոտաներ եմ տեսնում։ Դա կարծեք նկարագիրը պարզ չի, հնարավոր չի ինչ-որսի վարկ ուզմա կինը ունենա, այդպիսի վարկ ցուցաբերի, որ շենքում մարդ չմնա, տղաներին կը։ Սա իրոք կասկածամտության հետ կապված մի հատ խնդիր է։ Մենք վստահ ենք, գիտենք, արդյոք պարոն Ռոբերտը աշխատանք է ունեցել, նորմալ հոգեվիճակում է եղել այդ տարիներին, որտեվ կնոջն եմ կարեկցում, եթե կինը ընդամենը կասկածամտության զոհ է։ Մենք ոնց կարող ենք հիմա լսել ուշադրի եւ անտարբեր մնալ, որ այսօր այս 79 տարեկան տղամարդը ունի շատ լուրջ առողջական խնդիրներ եւ պնդում է, որ նրա մահը շատերի համար լինելու է շահեկան, եւ բնականաբար մենք պատրաստ ենք լսելու այս պատմությամբ հետաքրքրված ու շահագրգռված բոլոր կողմերին, բայց մինչ այդ եկեք հասկանանք, որոնք են այն խնդիրները, որոնք բերել են պարոն Ռոբերտին երկրի Եվ մեկ թոք շոուի տաղավար, դաթարից հետո։ Սեղմեք ջոյն կոճակը և ընտրեք 4 առաջարկված փաթեթներից որևէ մեկը։ Կամ պարզապես սեղմեք տենքս կոճակը ու նվիրաբերեք այնքան գումար, ինչքան կամենում եք։ Մենք ունենք ձեր կարիքը։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հագիստը Levon Travel-ի հետ։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Beauty Fabrique-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabrique-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabrique. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ժամանակին Ռոբերտը երիտասարդ էր, առողջ ուներ հնարավորություններ եւ նրա շուրջ կային մարդիկ։ Հիմա նա ծեր է առողջական խնդիրներով եւ բոլորը կարծես հեռացել են։ Ինչու է այս 79 տարեկան տղամարդը մնացել միայնակ սեփական առողջական խնդիրների հետ, մենք փորձում ենք պարզել այսօր։ Սա կիսաբաց լուսամուտներն է։ Տաղավար վերադառնալով ես առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որ մենք պատրաստել ենք պարոն Ռոբերտի առողջական խնդիրների մասին, երբ մենք նրա տանն էինք, նա այդ մասին պատմում էր։ Ոսկորներ օպերացիա արեց, այս կող ոսկորներս երկուսը չարտած է։ Ռուսկա փաթաթը շնչառությունս կդրվում է։ Օբժեմ է, կոսկորները չարտես, մաքրել էր, բան։ Ուշքի գա, ասի լավ սաղ մնացի։ Ա, բայց սոսկալից հավում էր։ Մեռնում էի։ Ոչ մի բան, երկու մենակ սոգեմ խմե։ Չէի կարամ կուլտայ։ Ձեռնափայտը 5000 էլ սրանի պես տվավ։
այդ սոսկոչես յալը։ Դու այն էլ ինչ կան սաղ մարմինից ցավազրկող տերերն այն սպայում էլի։ Ուժեղ պրիստու պապրնըն ցավազրկող խմում եմ, էլի մի քանի ժամ հանգստացնում եմ։ Իրեք ժամ չեմ գնացել, տեղյակ չեմ, ընչեմ մտետուալետ, իրեք ժամ պապանի վրա, մետ լաղի վրա մնացել եմ ցուրտ, ո՞նց եմ մեռը։ Մի կեր բելեք գծել եմ ընձի տեղ, հիմա քայլելուց ժամանակար ժամ ոչ մշտական, եթե սա չլնի, ընգնում եմ գետին, մնում եմ մի երկու երեք ժամ մի տեղ նստում եմ ու մի անգամից թողնում եմ, արդեն նորմալ։ Խոսքը գնում է աջ թոքի ցերի քաղցկեղի մասին։ Դեռևս 2022 թվականի հունիս ամսից ախտորոշվել է այս խնդիրը, այնուհետև ըստ բժշկական էպիկրիզների օգոստոս ամսին կատարվել է վիրահատություն, որովհետև ուռուցքը մետաստազներ ուներ նաև կողոսկր և հեռացվել է, այնուհետև տվյալ մեր պարոն Ռոբերտը օնկոլոգի հետազոտություններ եւ այլն արվել է, այո, ամեն ինչ բժշկական փաստաթղթերով հաստատվել է, կատարվել է, ինչ անհրաժեշտ է, սակայն նման ախտորոշում ունեցող մարդիկ այն էլ այս տարիքում եւ լինելով միայնակ բնականաբար չեն կարող հաղթահարել հիվանդությունը, մանավանդ այստեղ կա ցավային սինդրոմ բավականին պարոն Ռոբերտը ասաց, այսինքն ցավազրկողների հետ կապված եւս մշտական պիտի գրի եւ կապը պոլիկլինիկայի օնկոլոգի ուռուցքաբանի հսկողության պարտադիր պիտի լինի եւ գնալով այս հիվանդությունը ավելի, որտեղ նաև գլխուղեղի հետ է խնդիրներ ունեցել, պարոն Ռոբերտը չասեց, գլխուղեղի հետ կապված այո ունեցել է հիշողության կորուստներ, ուշագնացության եւ այլն, եւ նաեւ նյարդաբանի հետ կապված, բայց մետաստազներ որպես այդպիսին գլխուղեղին չի եղել։ Բժշկուհի, ես ուզում եմ կոնկրետ հարց տալ, կարել է վստահել են բոլոր մտքերին, որ նա արտահայտում է։ Ներկայիս հետ կապված բավականին, այո, ներկայիս հետ կապված կարա այո լիդի դա, սակայն երբ որ նա անցյալ ժամանակով է դեռևս կասկածներն ասում եւ վիճաբանություններ եւ 10 տարվա մեջ 3 տարին բաժան են ապրել տիկնոջ հետ, սա արդեն ենթադրում եմ, որ հիվանդության հետ կապ չունի, կամ ոչ այդ եղել է խնդիր, որը ըստ մեր թղթաբանության փաստաթղթերի չկա, իսկ այդ կասկածալությունը եւ այլն, իսկ հիմա հիվանդության հետ կապված չէ։ Ամեն դեպքում ինձ համար շատ կարեւոր է նաեւ անմեղության կանխավարկածը։ Ի վերջո նա մեղադրում է մի տիկնոջ, մի ամբողջ բազմաբնակարանային շենքի հետ քնելու մեջ, տղաների, որոնք ունեն ամեն մեկը վստահ է իր անձնական կյանքը, այլ հայերենով պետական ասելով։ Իրականում նայել կարող է։ Ես միևնույն ժամանակ մտածում եմ այդ տղաների կողմից, ի վերջո, իրենք իրենց մասին են լսելու հեռուստատեսությամբ։ Տեսեք, եթե կան խնդիրներ զառանցանքային համախտանիշներ եւ այլ, ինքը կարա այո ռետրոգրադ բնույթ գրի, այսինքն անցյալին վերաբերող։ Դա հիմիկվա մտքերն է իրա։ Այնպես չի, որ այն ժամանակվա մտքերն արտահայտում, բայց կարա լինի նաեւ, ինչպես բժշկուհին ասեց, անցյալի հիշողություններ, որոնք հիմա միգուցե ուրճացվում են կամ ինչ-որ չափով։ Ես կարող եմ այն ժամանակ ինքը այդ խնդիրը ունեցել, իդեպ մեկ ժամանակ եւս ունեցել։ Այս հարցի պատասխանը, երբ որ մենք տիկնոջ թղթաբանությունը ունենայինք, հասկանայինք այդ բացի այդ էպիլեպսիան կա արդյոք խնդիր։ Տիկինը խզել է բոլոր կապերը, համենայնպես մենք ունենք որևէ հնարավորություն իրականացնելու։ Ես հակառակ կողմին եւ իհարկե լսելու նաեւ նրանց տեսակետը, ամբողջովին չընդունելով որպես ճշմարտություն պարոն Ռոբերտի ասածը։ Ճիշտ է, կարող ենք չընդունել որպես ճշմարտություն, բնական է, դա այդպես է, սակայն այնպես չի, ես չեմ կարծում, որ հայրիկը այստեղ մտքեր է ասում, որը կապված է ներկա ժամանակահատվածի հետ, որովհետեւ իմ մոտ կա, ճիշտ է ասում հայրիկը, կա դատական հակ, ես նայեցի, լրագրողը տրամադրել է եթերից առաջ 91 թվականի դատարանի վճռից քաղված, որն ամուսնալուծվել է, եւ այնուհետեւ կա խնամակալության եւ հոգաբարության մարմնի կողմից կայացված որոշում, ինչի հիման վրա նա խնամքին է հանձնվել այն տղան, որը ենթադրում եմ, որ նա ի նկատի ունի այն տղայի հետ, որը մոռացած ասելով սեփականը, ոչ թե պետականը, երեխաներից մեկն է այդ փաստաթղթով հանձնվել նրան։ Ճիշտ ասած, անուն ազգանունները ես այդքան ուշադրություն չեմ դարձել, ոնց հասկացա Աշոտ Ղազարյանի մասին։ Այո, Աշոտ Ղազարյանի մասին։ Այնուհանդերձ ուզում եմ ասեմ,
իհարկե դա որպես փաստ չընդունենք, բայց այն մտքերը, որը արտահայտում են, ինչ որ իրադրության հետ կապված է դա։ Միգուցե դրա հետ կապ փաստարկված է, որ տիկնոջը զրկել են մայրական իրավունքից կամ սահմանափակել են որոշակի դրա համար են հանձնել օրը։ Տեսեք, բացատրությունը իհարկե չկա, բայց հասկանալի է, որ այնտեղ մայրը խնամք չի իրականացրել, նշված է այնտեղ, որ խնամք չի իրականացրել, ինչից ելնելով ընտրվել են որ նա հանդիսացել է որպես կարող է ուղղակի ինքը չէ կարող է պատշաճ մայրը թողել գնացել է եւ այլն պարտադիր չի ամբողջ շենքի բայց ինձ համար ավելի զարմանալի է որ նույնիսկ այդ փաստաթղթի առկայությունը չի խանգարել կնոջը երեխային այդ եւ մնացած երկուսին վերցնելու ու անհետանալու այս մարդու կյանքից առնվազն ո՞նց է դա ստացվել ինձ համար դեռ անհասկանալի է մնում, ես կուզեի լսել պատմության մյուս կողմը։ Ինչպես ստացվեց, որ օր ծերության էլ պարոն Ռոբերտ դուք խնդիրների մեջ ընկաք, այսինքն առողջական խնդիրները հիվանդանոցում ոնց հասկանում եմ, ձեզ հստակ ասել են, որքան եք ապրելու եւ ըստ դրա եք դուք որոշում ներկայացրել։ Ասես մի քանի ես մնացել եի իբր իր ասելով բժշկի մի 4 ամիս։ Շատ ծանր էի։ Երկու անգամ մահից բրձա, ուշքս անցել էր ցավից։ Ոբշեմ։ Դուք պնդում եք, որ ձեր առողջական խնդիրներով խնդրել եք զբաղվելու ձեր քրոջ որդուն։ Ում նաև տվել եք որոշակի ֆինանսական միջոցներ։ Ասի կմահանամ, հաստատ գիտեի, որ մահանալու է վիրատման։ Ինչքան գումար եք տվել իրեն։ Պատվի 4 միլիոնը, ասի, ինչքան վիրատության տեղոյակ, մեղոյակ ծախսվի, այն է թաղման համար։ Որտեղից ձեզ 4 միլիոն էս տարիքում։ Իմ աշխատավարձը տունս վաճառեցի 2-րդ մասիվի, Եժան տուն առա 7-րդ մասիվ։ Մնացել էր պահել էի բանկում էի պահում։ Ասի թաղման փող էլի։ Ոբշեմ, այդ կնոջս համար եմ ասում, կարա կետել իմանակ միլիցիայից, քուրս առաջի կարգի հաշմանդամ ձեռը կտրած շակեր խպեց մահացավ քուրս հրեական բոգոս բացին վերեն ես ուզում եմ ձեր այդ առողջական հարցերին առադառնալ 4 միլիոն դրամ ձեր քրոջ տղային տվել եք ինչի համար պարոն Ռոբերտ ես մենակ էի տունս բանկից որ հանում ես փողը վախեց ասի հետևող կա էլի դալս այդտենց դեպքեր շատ էի լսել Հարևանիս տարա հետս Էդիկին առա 3 կաբոց էր մեկը 20,000-անոց մյուսները 10 պատատ եկանք տուն պատատի Թաշկինակիս մեջ տղեն ու ընկերն եկել էին մեքենայով այդ սոսի տարան տուն հիմա իր ասելով 620,000 տվել է աբերացիային, իրամոտ էր, են հաստոպենող կներեք, չանտ ենք ծած, իզի իպեր փողա, մեջը փող էլ չեր տնում, 620,000 տվել եմ վիրատմանը, առաջի անգամ կաբին էլի ինձ, ես չեի մնա։ Լավ, ոնց հասկանում եմ, դուք պնդում եք, որ 4 միլիոնը ձեր վրա չի ծախսել, գրպանել է, Չէ։ Բա ինչ է արել։ Այդ միլիոնը ծախսվավ իբր աբերացիայի։ Մեն միլիոնը շատ տեղոյակ է առնեմ, թանգարժեք։ Ինչ է հիմա ես։ Լավ, ինչքանն է ձեր վրա ծախսել, ինչքան է իրեն վրա դուք կարծկացում եք։ Իմ վրա չի ծախսել։ Ձեր վրա գումար չի ծախսել։ Պասպեք վիրահատությանն է 620,000 վճարել։ Այդ իր ասելով, բայց վիրահատությունը պետ պատվերի տակ բժիշկը կնացի թուղթ ուզեց ասի տուր որ պետ պատվերի տակ եմ կամ ինչ որ խոսքը գնում է հաշմանդամության այո հաշմանդամության կարգ ունի եւ ենթադրում եմ որ բավականին պետ պատվերի շրջանակներ կարող էր ծածկույթը այո ապահովել պարոն Մուրադյան հայրիկը որ ասում է ի նկատի ունի որ իրեն այդպես են ներկայացրել որ այսքան գումար ձեր վրա վաճառվել ես հասկանում եմ բայց միևնույն ժամանակ ուզում եմ հասկանամ այդ 4 միլիոնը ինչից է բաղկացած եղել որպես եթե մենք կետերով անցնենք 620,000 ենթադրենք ներկայացրել են որ վիրահատության գումարն է, այնինչ պետ պատվերով է շրջա եղել, հետո դեղերը։ Միլիոնը վերցրեց այդ մշտական տեղորիակա ես իմ կնաց 6 ամիս է, 2 միլիոնը մնաց 4 միլիոնից։
2 միլիոնից պահանջեցի, ասեցի 300,000 վերցնեմ մեքենան, վերանորոգեմ, 1,700,000-ը տվեց, տվեց ինձ, արդեն դուրս էի գրվել, առա եկա, ասեմ քեզի, որ ուզում էի սդից ինսուլտի տակ բարգավ հոկտեմբերյան հիվանդանը, սուտ, էդ էլ իմացա։ Ինչ էր ստում։ Որ գումարը չտար ինձ։ 300,000-ը։ Չէ, 1,700,000-ը նկատի։ 1,700,000-ը ասաց վերադարձրել է, 300,000 վերցրել է մեքենան վերանորոգելու համար։ Լավ, ինչքան ձեզ բացի։ Ինչքան ձեզ պիտի վերադարձնի նա։ 700,000-ը, բայց էլի, որից 130,000-ը իմ մոտ կար, 4 միլիոնից բացի։ Այդ էլ տալիս էի 6,000 դրամ բենզինը մեքենայով էր ինձ բանանում, գնում էին։ Իսկ ինչի համար եք այդ հետ ուզում այդ գումարը։ Ինչի համար։ Այո։ Ինչ անենք։ Ինչի համար եք այդ գումարը հետ ուզում։ Ոնց ինչի համար։ Որովհետև պարտք է, որովհետև պարտք չի տվել եմ, ծախսել է խապեպա էր, էդի թաղմանս փողն է։ Այդ 700,000 դրամը ձեր թաղման հուղարկավորության ծախսն է։ Ծախսն է, բաց։ Սարսափել է հնչում, որ կենթանության օրոք մարդ պայքարում է իր հուղարկավորության ծախսի համար։ Ձեզ պատվական անուն։ Ես էլ եմ գծել ծախս։ Ես ցավում, ինչ է կարել։ Կարս պատրաստել եմ, դրել եմ գյուղում։ Այսինքն դուք որևէ մեկին չեք վստահել, վստահություն չեք ունեցել, որ ձեր կյանքը վերջանալուց հետո որևէ մեկը կհոգա այն ծախսերը, որ դուք եք անում։ Միջայլոց շատ վատ հոգեբանները միգուցե ավելի լավ կասեն, բայց ես տենդենց եմ նկատում, մեր հասարակության մեջ տարածված է, որ շատ մարդիկ նախապես, անկամ ոչ այդ տարիքում։ Իսկ ինչ անեն, պարոն դոկտոր, ասում է, իրականում ասում է, ով ունեմ ու ով պիտի աներ, եթե մարդիկ գիտեն իրենց հարազատներին կամ զգում են վտանգ նրանց կողմից։ Այսինքն այստեղ դուրս է գալիս նա իր առօրյան, իր հացից, իր մնացած բոլոր ծախսերից, դեղորայքից կտրում է այդ օրվա համար։ Սակայն, ասենք ավեցուկի դեպքում անես, մենք դեռ կհասկանանք, բայց բայց դե բժիշկն ասել է 4 ամսից մահանալու ես, 4 ամսից 6 ամս է անցել։ Կարո՞ղ է 4 լինի, 6 լինի, դա չի եղա։ Ամենևին դա չի եղա։ Պատկերացրեք, որ այդ նեղորվա գումար հավաքելը, դա կարող ամբողջ ջահելություններ հավաքած լինի, բայց ո՞ր է դա, որ մարդ կարողանա իր կյանքի ընթացքում հիմա ինքն իրեն կարողանա ապահովել, հույս չդնելով այլոց վրա։ Կատեգորիաներ եւ մարտիկա ցոփ կյանքով են ապրում եւ չեն մտածում։ Տեսեք, որովհետեւ մենք մարդան նկատմամբ ունենք, չասեմ ազգային, բայց ժողովրդական որոշակի մոտեցում, բայց իրականում ոչ ոք լեզվով չի կպնելու ասֆալտին, բոլորն էլ մեկ գեղեցիկ օրտնկվելու են եւ նորմալ է, որ մարդիկ մտածում են անգամ իրենց արժանապատիվ մահվան եւ դրանից հետո հուղարկավորության եւ իրենց գերեզմանի մասին, եթե այդպեսին են նրանց ընտրությունը։ Այսինքն քիչ է նշանակում մտածում են արժանապատիվ մահվան, ոչ թե հուղարկավորության մասին։ Արժանապատիվ ապրեն։ Ուր արժանապատիվ մահվան ծրագիր է, այստեղ ընդամենը մարդը իր հուղարկավորության մասին է մտածում։ Եթե ինքը իր արժանապատիվ մահը եւ մեկը նստած կլիներ, ոչ, եթե անգամ նա չունենար որևէ մեկին, մենակության մեջ մեռնի, բայց թաղման փող ունենա։ Շատ բոլոր մարդիկ մահանում են մենակության մեջ, անգամ եթե նրանք բազմազավակ են։ Փիլիսոփայերեն այո, բայց կողքի հետեւյալն է, որ լավ, բոլորիդ համար նորմալ է, ես ուզում հասկանալ, մեր հանդիսատեսը երիտասարդներից չի բաղկացած, բայց ես երկար տարիների կյանք կա, ձեզ այնպես ինչ որ մեկը հավաքում է գումար իր թաղման համար, կամ արդեն ունի քարը դնելու այդպեսի։ Երևի մեր հանդիսատեսն անմահ է առաջին հերթին։ Շատ-շատ երկան, բանուրադյան, Միչայելոց կյանք այնպիսի պատմություններ ունի, որ մարդը գալիս է, ասենք, դա սարսափելի է հնչում ինձ համար։ Գերեզմանը սարքում է, իրանն է դնում է կողքը եւ մահանում է անմիջապես։ Մենք եկեք էմոցիայից, ամեն դեպքում մի քիչ վերանանք, գանք մեր ներկա, որովհետեւ մինչև մահանալը ձեզ երկար տարիների կյանք տան։ Նա հարցեր ունի, որոնք անպատասխան են։ Ձեզ պատվական Ղազարյան անուն ազգանունը ինչ որ բան ասում է։ Թորն է քրոջս, իրա վրա է տունը գրանցված։
Շատ լավ, մյուս քրոջ տղան էլ սոսն է։ Ուն որ գումար եք տվել, նույն ընտանիքի անդամ են։ Չէ, նույն ընտանիքի տարբեր։ Տարբեր քույրերի են։ Տարբեր ընտանիքի անդամ են։ Բայց նույն քրոջ ժառանգներն են։ Անպայման։ Պատվական Ղազարյանի հետ ենք մենք զրուցել, լսեք թե ինչ էր նա մեզ պատմում։ Սոս են մարդն է, որ ինքյան պայլ է հիվանդանացում, չի թողե մահանա։ Այսօր է մարդուն ինքը գիտե, որ իրաքերինա։ Դրամա ոչ մի բան չի անում, չի ասում։ Ինք լավա վատա է, էտ է իրաքերինա։ Ինքը պայլ է, այդ սոսը այդ մարդուն, որ տարել է հիվանդանոց, ինքը այն վիճակում էր, որ մտածում էր այսօր վաղը կարա մահանա, բայ կմնամ գերեզման չեմ ունենա տուտի սուտի։ Սոսն են մարդն, որ ասավ կերը ջան, մենա կստացի, ես էս հարցերը կազմակերպեմ, որ մեր կերենս չենք թողե մնաս այդ ամենը։ Դու արի, ես քեզ օպերացիան եմ, վիրահատությունն անենք, ամեն ինչ ինչքան կապես ապրի, վերջը սահմանը գիտեն, որ իրանց տեղում ընկերս բանոցում ա վաղ թե ոչ։ Ինքը հետ տեսեց, սկսեց արդեն հենց հիվանդանոցից դուրս եկավ, արդեն զգաց, որ լավ ա, կարանի եւ ինչքան կապի կապի լավ ա, սկսեց բանանել։ Բա գերեզմանը սոս ասավ լավ, նախորդ գերեզմանը կսարկեմ, գերեզմանի քարել ա դրել իրան, հապարակարը դրել ա, որ նայք աշկով նայ, որ անտեղ չես մնա։ Այդ ամեն ինչս ինքը երևի մի գումար ուներ հավաքած, ինչքան գիտեմ, այդ նպատակով էլի։ Սոս իրար ասավ, ախպեր ջան, բեր այդ գումարը կերը ջան, ծախսի քո առողջության վրա, հենց քո գործը չեմ մենք կանենք։ Այդ մարդը չի գարականի, ասի գիտես ինչ կա ես հիմա, իմ գումարով եմ քեզ գերեզմանի հարցը, դուց էր իրա թույլը չի տա այդ մարդը հետ կան բան անի։ Այսպես է համենայն դեպս պատվականը մեկնաբանում։ Համ Մուրադյան, ամեն դեպքում մենք հակադրություն այդքան էլ չտեսանք, այսինքն անձը, որը ներկայացնում է որոշակի փաստը, դրանք մասնակի ամեն դեպքում իրականության հետ համապատասխանում են, որովհետև չհերկվես, բայց հաշվարկներն ա, որ որտեղ ինչքան հասկանալի է, միգուցե շատ ա, քիչ ա, ոնց ա, բայց տեսեք, անկեղծ ասած իմ համար մի քիչ փորձագետներից իհարկե որ օրինակ Տիկին Արամյանից ես զարմացա, որ դա նորմալ է, երբ որ անձը, չգիտեմ, միգուցե ես եմ սխալ մտածում, երբ որ անձը պետք է նախապատրաստություն տենա, որ հետագայում իր հուղակավորության ծախսերը կատարվի, էլի, չգիտեմ, գերեզման, չէ, այլը խնդիրը, որ նա կյանքի վրա չի օգտագործում եւ մտածում է իր մահից հետո, բայց յուրաքանչյուր անձ իրավունք ունի ընտրելու իր մահվան տեսակը, իր հուղակավորության ձևաչափը։ Եթե պարոն Մուրադյանի, եթե հետևենք պարոն Մուրադյանի հորդորներին, հույզերը մի կողմ դնենք, լրիվ օքեյ է, լրիվ նորմալ է, որ մարդը կարա ոնց որ պլանավորում է այս կամ այն։ Բոլորը մահանալու են, եւ եթե մարդու ընտրությունը իր մահվան տեսակն է եւ կողքից երբ որ իրեն խորհուրդ են տալիս, որ ավելի լավ է դու հիմա այդ գումարը ներդնես առողջ սննդի, դեղերի եւ կոմֆորտ ապրելու համար, այսպես թե այնպես ցավոտ բան եմ ասում, այո, հողարկավորվելու է, չի մնալու։ Հասկանալի է, որ բոլորը ծանոթի եւ մահվան միջև ընտրում ենք կյանքը, շատ վատ է, այլոց շատ վատ է, Տիկին Արամյան, որովհետեւ շատ վատ է, երբ մարդիկ եկեք նկատենք, անգամ մարդիկ երբ ապրում են, ռելի գումաններ են ծախսում գեղեցիկ գերեզման կառուցելու վրա, սա ինչ որ ազգային բան է դարձել, երբ որ դեռ ապրում են, իրենցից զրկում են, չեն ուտում, չեն հանգստանում, դեղ չեն գնում, եթե պետք է լինի։ Բայց դա մեզ ինչի անհանգստացնում, մեր գումարից են ծախսում, ուզում են թող։ Չէ, բայց հասարակության վրա է գնում, պատրաստեն պարկեն մեջ։ Ցավալին այն է, որ որևէ մեկին նրանք չեն վստահում։ Ես ասեմ, օրենքով անգամ կարգավորվում կա այդ հարցին, այսինքն եթե մարդը ցանկանում է, որ իրան պահեն եւ պատշաճ կարգով հուղարկավորեն, նկարա որևէ պարտավորություն, օրինակի համար պայմանագիր կնքի որևէ անձի հետ, գումար տրվի, ինչի համաձայն, հետագայում, երբ որ անձը իր կյանքի վերջը հասնի, այն ժամանակ նա ամբողջ ծախսը ես զարմանում եմ, որ դուք զարմանում եք, դա ճաշակի հարց է, քանի դեռ չկա կարգավորում, որ գերեզմանը պիտի համապատասխանի այս կանոններին, ով ինչ ուզի կարող է անել։ Եթե չեն կտրում իրենց երեխաների սնունդից, հագուստից, առողջությունից, եթե դա ստիպված չեն անում, այլ ունեն ավել գումար, որի համար իրենք որոշում են դղյակում անջեն, ասու սիրուն։ Ամեն դեպքում եկեք հասկանանք մյուս խնդիրները, որոնք ունի պարոն Ռոբերտը, բայց դաթարից հետո։ Սեղմեք join կոճակը եւ ընտրեք 4 առաջարկված փաթեթներից որևէ մեկը։ Կամ պարզապես սեղմեք thanks կոճակը ու նվիրաբերեք այնքան գումար, ինչքան կամենում եք։ Մենք ունենք ձեր կարիքը։
Գերեզկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ, բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում, թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես իհարկե կարող էի թվարկել բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, և այդ սահմանները գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են թե Երևանում, թե Լոս Անջելեսում։ Levon Travel. Elevated Living Realty անշարժ գույք, գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ տոտալական ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքի ձեր տան դուռը։ Elevated Living Realty. 79 տարեկան Ռոբերտը մի պահ հետ նայելով հասկանում է, որ կյանքում կորցրել է ամենակարևորը՝ ընտանիքն ու մնացել միայնակ։ 4 միլիոնը տվեցի քրոջս տղուն Սոս Ղազարյանին, որ վիրահատման ժամանակ բժիշկի դեղա, ինչա, նայ։ Մեծ ուրախությամբ մնաց մոտս, կռվեր մանկալիս հետս, որ այդ փողերը չտարել։ Առողջական լուրջ խնդիրները Ռոբերտին հանգիստ շնչել չեն թողնում, իսկ մտածմունքներն էլ ավելի են վատթարացնում վիճակը, ինչի պատճառով էլ վերջինս ցանկանում է օր առաջ վերադարձնել հարազատներին տված գումարն ու տունը։ Տունը էլ մարդ կար, կտակի քրոջս տղու վրա, պատվականի վրա, ասի կարող ա մեռնեմ, այդ տունը չկորի, դեղավ դենց քալած խաղկան կլխիս, մնացին տունը, ռոզիս կարին, ստուգին։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Ռոբերտը կպատմի հարազատների ու հարազատների հետ ունեցած խնդիրների մասին։ Կյանքի մայրամուտին, կիսաբաց լուսամուտներից ներս։ Որքան էլ սարսափելի հնչի, բայց 79-ամյա պարոն Ռոբերտը պատրաստվում է մահանալու։ Ու մինչև մահանալը հարցեր ունի լուծելու։ Այդ նպատակով նա այսօր կիսաբաց լուսամուտների տաղավարում է։ Սարսափելի հնչում է, բայց միևնույն ժամանակ մենք մեր էմոցիաները դնում ենք մի կողմ և փորձում ստապ գիտակցությամբ հասկանալ, ինչպես կարելի է օգնել պարոն Ռոբերտին։ Պարոն Ռոբերտ, այն տունը, որտեղ հիմա դուք ապրում եք, ինչ կարգավիճակով է, ում եք ժառանգել կամ ինչ եք անելու դրա հետ։ Տունս է դավուտ, կռիվ եւ այլն ամեն ինչից, ես իրան չթողի տունը։ Ում չթողեցիք։ Պատվականի։ Այն տղային, ում քիչ առաջ լսում էինք միջև դաթարը, իրեն էիք ուզում թողնել։ Ու մակուսերդով ասել եմ հորնել, ինքն էլ լավ տղա, աղբերն էլ է մերն ու հասնել, հոյակաբեն եղե իմ համար։ Սոսը իր հորեղբայրն է, ում հետ ֆինանսական հարցեր ունեք։ Իսկ որոշակի փաստաթղթային ձևակերպում արել եք արդեն այդ բնակարանի հետ կապված, թե պարզապես ցանկություն եք հայտնել, որ իրեն եք թողելու։ Չէ, արել եմ։ Ինչ եք արել։ Կտակել եմ, ինչ։ Կտակել եք։ Ինքը տեղյակ է, որ կտակել եք իրեն։ Տեղյակ չի։ Չէ։ Չէի ասեմ, որ այդ փոք գումարը ստանա այն օր։ Սաղ կռիվ է, այդ տան վրա էր։ Այս Սոսը ուզում էր, որ տունը իր վրա կտակվեր։ Տեսա, որ իմացավ, թե ոդից էր իմացե, ախպոր տղու վրա է սկսեց, փողնել շռայլեց, հետս կռիվ դավի, ինչ հորինեմ էր, քարդ կհանեմ տանիմ, կծեմ են զաբորների մոտ։ Երբ իմացավ, որ այդ տունը իրեն չեք կտակելու, հա, դրա պատճառով եղավ այդ խոսակցությունը։ Հա, լրիվ։ Դուք պնդում եք, որ պատվականը չգիտի, որ տունը իրեն եք կտակել։ Եթե գաղտնիք չէ, ում եք, ում անունով եք ուզում փոխել կտակը։ Գտնեմ գելի մեկին։ Հա։ Որովհետև մեր
բազմաթիվ կարիքավոր ընտանիքներ կան, կարող եք ինչ-որ մեկին օգնել, եթե որոշեք, եթե որոշեք, բայց եկեք պատվականին էլ լսենք, նա մեր տեղեկություններով տեղյակ էր, որ տունը իրեն եք կտակել, լսեք։ Եվ բարեկամներից մեկն է, ես եմ, ինքն է մենակ ապրում, ասենք հարազատի նման նայել եմ, վերամարել է որոշիլա, որ իմ անդովանի, ինքը հետի արել, այս տեղակի չում էլ, հետո է ինձ տեղակ, բայ որ կտակ արել, փոշման էլ, կարահանգիս տիրակտակ փոխի, չիշտ է, ես դու ինչ կապ ունեմ էտեղ, եմ ինքը կասի, ես ինչ կան բարեկամ ունի, ինչ կան հարազատ ունի, մի օր իր համար լավն են, մի հաջորդ օրը վատն են, կտակ է եղել է, նախան հիվանդանոցից ամիսներ առաջ ինքը ինձ տեղակ ապրել, որ կտակ ունի, ինքը դրանից հետո հիվանդացել է, երևի մի 4-5 ամիս հետո ավելի շատ երևի։ Բայց տղան շատ բավականին նորմալ արտահայտվեց, ասաց այո, եթե փոշմանել է, որևէ խնդիր չկա, այսինքն այնպես չէր, որ դիմադրես, կարող է կտակը փոխել, այո, օրենքով այդ ընթացակարգը կա, մինչև վիրահատություն, կտակը կարող է փոփոխվել, կտակը կարող է կտակը կարող է ուժի մեջ չմտնել, քաղաքացին կարող է իր կամքը միջև իր կյանքի վերջը կարող է փոփոխել, դա նրա իրավունքն է։ Այնուհանդերձ ես քաղաքացուց որևէ կոնկրետ դիմադրություն չտեսա, որը իմ կարծիքով նորմալ երևույթ է։ Երբ որ ես տեսնում եմ մարդկային այսպիսի միայնություն խորձերության տարիքին, միշտ մտածում եմ, որ ավելի երիտասարդ տարիքում ինչ-որ բան է կոտրվել, ինչ-որ բան է փչացել։ Եվ այս դեպքում ես կարող եմ հստակ ասեմ, որ դա մարդու այն հոգսն է, որ մարդը իր ամբողջ կյանքում մտածում է իր մարմնի մասին և չի մտածում երբևէ, որ մարմնի մեջ հոգի կա, որ ինքը կարող ինչ-որ հոգևոր գործեր անել, իր հարազա հոգևոր ասելով ես ոչ մի կրոն նկատի չունեմ, սա կրոնի մասին չի, սա մարդկային հոգու մասին է, որը նույնպես իր կյանքով ապրում է։ Եթե մենք անդադ մտածում ենք մեր մարմնի մասին, նույնիսկ մտածում ենք մեր մարմինը որտեղ ուղարկավորված կլինի, այդ հոգու մասին, այդ հոգևոր կյանքի մասին, հոգու առկայության մասին լրի որանում ենք, չէ որ մենք ունենք հարազատներ, բարեկամներ, ընկերներ, երեխաներ, և եթե այսօր ոչ մեկը մեզանից տեղյակ չի, ու որևէ մեկից մենք տեղյակ չենք, իրոք մտածելու առիթ է տալիս, փաստացի ավելի լավ կլներ սրանից մի 10 տարի առաջ, 15 տարի առաջ, պարոն Ռոբերտ իր բոլոր գումարները ծախսեր և գնար իր ջահելության տարիների չստացված կյանքը գոնե աչքով տեսներ, նկատի ունեմ երեխաներին, իրոք մինչև վերջի կոպեկը ծախսեր ամեն ջաներ, որ հանդիպեր իր երեխաների հետ, և գուցե նա հիմա մենակ կլներ, բայց միայնակ չեր լինի, իսկ ես այստեղ տեսնում եմ միայնակություն։ Իսկ ես խորհուրդ ունեմ պարոն Ղազարյանին, պարոն Ղազարյան, այսուհետ մտածեք անձամբ գոնե այս վերջի ժամանակատվածը, որտեվ ոնց հասկացանք 2023 թվականին մենք չունենք բժշկական ոչ մի թղթաբանություն, հատկացրեք ձեր խնայողությունները, ձեր առողջության, ձեր վերջի ամիսները, եթե այդպիսին են, հետաքրքիր անցկացնելու, բարետեսական, խնամակալ վարձեք, խնամված եղեք, որովհետև դուք հավատացած եղեք, ունենալով այս ախտորոշումը դեռևս ավելի այսպես խնամքի կարիքի օրեր եք ունենալու, և նպատակասրլաց եղեք այդ ուղղությամբ, ապրեք ձեր կյանքը, ոնց որ դա վերջին օրն է, ամեն օր այդպես ապրեք։ Պարոն Ռոբերտ, դուք իմ կյանքում առաջին մարդն եք, որը հստակ գիտի, որ գնալու ճանապարհին է, ես երբեք նման մարդկանց հրաժեշտ չեմ տվել դեռ, ովքեր նման կերպ են արտահայտվում, բայց հույսս մեկն է, որ սա մեր վերջին հանդիպումը չէ, ձեզ առողջություն եմ մաղթում և այնքան տարիների կյանք, որ կամ ամիսների, որքան, որ ձեզ համար նախատեսված է։ Շատ քիչ են լինում հանդիպումներ այս տաղավարում, երբ դրանից հետո ես սկսում եմ մտածել մի նոր բանի մասին, այսօր հենց այդպիսի մի հանդիպում էր, կարծում եմ գաղտնիք չէ ինչի մասին ես սկսեցի մտածել, հուսով եմ դուք ևս, բայց արդյոք ժամանակն է 40-ում դրա մասին մտածել, թե ոչ, մենք երբեք չենք կարող իմանալ, այնպես որ երևի թե ամենաճիշտը պլանավորելն է, այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եք, ցտեսություն։